Ձեր կարծիքով ընդդիմությունը պետք է վերցնի, թե հրաժարվի մանդատներից։ Երևի պետք է շարունակի իր գործընթացը, ասես թե ինձ։ Ինչի համար էս կամ աշխատանք են տարել, բան արդյունք չլինի։ Կվերցնի։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Չգիտեմ, տենց եմ մտածում։ Կվերցնի, իհարկե։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Որովհետև օրենքի սահմաններում ա լինում ամեն ինչը։ Եվ ժողովուրդը գոհ են։ Ես դրա մեջ չկամ, անկեղծ ասած։ Պիտի վերցնի իհարկե։ Իմ կարծիքով դժվար վերցնի, չի վերցնի։ Իսկ ինչու եք այդպես մտածում։ Որովհետև պետք չի, ավենա պիտի նստեն, որ չի բան չհասնի։ Այդ կարող եմ Ընտրությունները ասել։ նկատի ունեք։ Այո։ Այո։ Չի կարելի։ Ես ոչ մեկին դեմ չեմ, համենայն դեպս սա անելու բան չի արդեն, էլի։ Այմած ոչ ընդդիմություն կա, ոչ էլ կառավարություն կա։ Սա սուտ է։ Սա սարքովի բան է։ Ով ոնց ուզում էլ է սարքում է։ Ստից էս էս կանենք, էս կանենք։ Անող է կաներ չէր թողի ընտրվեր։ Ընտրվավ, չէ։ Հիմա էլ այդտենց էլ կմնա, էլ ինչ պիտի անեն։ Ընդդիմությունը ինչ է, ով է ընդդիմությունը։ Սա սուտ է։ Ոչ մի բան չի փոխվի դրանից։ Այսօր լսեցինք, որ թե վերցնի, թե չվերցնի, Փաշինյանը ինքն իր ուժերով կարողանում է որոշումներ կայացնի։ Այնպես որ անիմաստ եմ համարում։ Այսինքն համենայն դեպս ո՞րն է ճիշտ, վերցնելը, թե չվերցնելը։ Չվերցնելը, որովհետև ես շատ կուզեի, որ գոնե ընդդիմությունը փոխվեր, բայց ոնց հասկանում ենք, Հայաստանի կյանքում ոչ մի բան չի փոխվում, ցավոք սրտի։ Եվ ընտրությունների լեգալության վրա խիստ կասկածում եմ։ Ինչպես է լինում, որ միշտ նույն ուժերն են անցնում։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը լավ էլ ընտրել էր ուրիշներին։